դիվանագիտությունը ինչ ա եղել, հետեւյալ ինչ կան օտար անձնագրով մարդիկ տեսեք կոշիկները լիզելեք, թե ձեզ էլ թվացել ա թե հետ ա դի, այ անինքնասերներ, ուղ զողբերգությունն ենա, որ դրեք դուք բոլորի կոշիկները լիզելեք մեր անունից, բայց մեկ կոշիկ լիզող չեք, դուք եք կոշիկ լիզողը, դուք լիզելեք եւ լիզելու եք. Այսօր եք վազում եվրոպաներում, մոսկվաներում, ինչքան կոշիկ եք տնում, լիզում եք, այդ տենց է միջև կյանքներիդ վերջը լիզելու եք սրանրակ կոշիկները, կոշիկ լիզողներ։ Ակնհայտ անհավասարակշիռ հոգեվիճակում գտնվող այս անձն անցած օրերին Թշնամի պետության Թուրքիայի մայրաքաղաքում էր եւ զբաղված էր այն գործով, որը քիչ առաջ այդպես վարպետորեն նկարագրեց, միայն թե խոսքը Ադրբեջանի եւ Թուրքիայի առաջնորդների կոշիկների մասին է։ Փաշինյանը շտապել էր Անկարա անձամբ շնորհավորելու Հայաստանի եւ հայ ժողովրդի մեծագույն Թշնամի Ռեջեփ Թայիփ Էրդողանին, սակայն նրա պատրաստակամությունը ցավոք Անկարայում այնքան էլ բարձր չգնահատվեց եւ անտեսելով դիվանագիտական արարողակարգի մի շարք դրվագներ, Փաշինյանին Անկարայում պարզապես նվաստացրին։ Թուրքիան, որն արդեն անթակույց լծվել է Հայաստանի մեկուսացման, շրջափակման խորացման, Ադրբեջանի հետ Արցախի վերջնական նվաճման գործին, ինչին հենց Անկարայի պնդմամբ հաջորդելու է Զանգեզուրի վերանվաճումը, պարզվում է Փաշինյանի ընկալմամբ այնքան բարեկամ երկիր է, որ արժե գնալ նրա նախագահի երթման արարողությանը, իսկ նախագահ Էրդողանն է, որ Ալիևի հետ հավասարապես մեղավոր է հազարավոր հայորդիների նահատակման, Արցախի զավթման, հայության դեմ ռազմական հանցանքներ գործելու համար։ Ռեջեփ Թայիփ Էրդողան։ Սա այն Էրդողանն է, որը հայերին համարում է թուրքական սրի մնացորդը, հայությանը կոչանում խելքը գլուխը հավաքել այլապես վատ կլինի, Բաքվի զորահանդեսում էլ փառք տալիս հայոց ցեղասպանության կազմակերպիչ Էնվեր Փաշայի հոգուն։ Նույնիսկ երթմնակալության կարգախոսն է խոսում հակահայկական, Թուրքիայի վերածնունդ, սիմվոլիկան էլ պանթուրքական։ Ինչ է անում Հայաստանի ֆորմալ առաջնորդը Թշնամական պետության ղեկավարի թագադրման խրախճանքին։ Լայն ժպիտ է երեսին մեկ այլ Թշնամի Ալիևի և նրա տիկնոջ հետ ջերմ մթնոլորտում շփումներն ամենևին չեն վկայում, որ նա հիշեցնում է օրինակ ավելի քան կես տարի շրջափակված Արցախի հայության մարդասիրական վիճակի կամ Բաքվի բանտերում խոշտանգվող մեր ռազմագերիների մասին։ Ինչ է խոսում նրանց հետ։ Քննարկում է Արցախի հայապատկան հատվածի վերջնական զիջումը, անկլավների հանձնումը, թե մի նոր դավադիր պատերազմի նախապատրաստություն է տեսնում։ Պարզվում է նույնիսկ նման քծնանքի դեպքում, սակայն թուրքական կողմն ըստ պատշաճի չի գնահատում Փաշինյանի ծառայությունները։ Նրան նստեցնում են երկրորդ կարգում Ալիևի և նրա տիկնոջ ուղիղ թիկունքում, իսկ Էրդողանն ամփոփիչ խոսքի ժամանակ շնորհակալություն է հայտնում բոլոր առաջնորդներին, բացի Փաշինյանից։ Սա է նվաստ և անարժանապատիվ, ինչպես հենց ինքը կասեր, կոշիկ լիզող դիվանագիտության խայտառակարծյունքը։ Իդեպ ներկայումս որպես բարեկամ երկիր դիտարկվող Թուրքիան Փաշինյանի համար ընդամենը 2 տարի առաջ փոքրինչ այլ գնահատում ուներ։ Թուրքիան 100 տարի անց վերադարձել է տարածաշրջան, շարունակելու իր ցեղասպան քաղաքականությունը։ Եվ կարծում եմ, որ այո, այդ հանգամանքի բերումով իհարկե կապվել են Ղարաբաղի հարցը եւ ցեղասպանության հարցը փոխադարձաբար միմյանց հետ։ Պատերազմից հետո Թուրքիան միայն կոշտացրել է դիրքորոշումը, Հայաստանին ստիպում է հանձնել ամբողջ Արցախը, հրաժարվել հայոց ցեղասպանության ճանաչումից, Արարատի սիմվոլից, Սփյուռքի հետ կապերից, եւ Փաշինյանը համաձայն է բոլոր այս նախապայմաններին։ Պաշտոնական Անկարան խոսում է Զանգեզուրի միջանցքի, ապա եւ ամբողջ Զանգեզուրին վերատիրելու մասին, իսկ Փաշինյանն Անկարայում սեղմում է թուրք իմամի ձեռքն ու լուսանկարվում այն թուրք լրագրողի հետ, որն արդարացնում է Թալեաթին եւ երիտթուրքերին։ Ամիսներ առաջ էլ Փաշինյանն առաջիններից մեկը շտապեց մարդասիրական օգնություն ուղարկել երկրաշարժից տուժած Թուրքիա, այն դեպքում, երբ Արցախն արդեն ամիսներ շարունակ շրջափակված էր, մեր 100 հազարավոր հայրենակիցներն էլ հումանիտար ճգնաժամի մեջ։ Իհարկե, այստեղ ևս թուրքերը նվաստացման ժեստը չմոռացան, հայկական բեռնատարները ցուցադրելով Իգդիրում կառուցված իբր հայերի կողմից թուրք ժողովրդի ցեղասպանության հուշարձանի ֆոնին։ Այ այսպես, որքան Փաշինյանը ձգտում է դուր գալ Թշնամուն, բավարարել նրա կմահաճույքները, այնքան նրան եւ ամբողջ հայ ժողովրդին ավելին նսեմացնում ու ստորացնում։ Տպավորություն այն է, որ Թշնամի պետության և ժողովրդի հետ հարաբերությունները կարգավորելու համար Փաշինյանը պատրաստ է ոտնատակ տալ ամեն ինչ՝ պատմական հիշողությունը, արժանապատվությունը, սիմվոլները և ինքնությունը, միայն թե կարողանա Երևանում տեսնել Թուրքիայի բարձր ծածանվող դրոշը։ Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության դրոշները վերխոյացան մեր հարաբերությունների և աղետալի երկրաշարժի բերած ավերակների վրա։ Եվ ես հույս ունեմ, որ առաջիկայում Հայաստան-Թուրքիա սահմանը իրոք կբացվի և հիմք կստեղծի հարևանային բնականոն հարաբերությունների զարգացման համար։ Եթե նույնիսկ սահմանը բացվի, ո՞րն է լինելու դրա գինը։
հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից վերջնական հրաժարումը եւ պատմական հիշողությունից օտարումը, Արցախի վերջնական զիջումը թշնամուն, Սփյուռքի հետ լուծարված կապերը, թե նորանոր տարածքային նկարտումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Իսկ հնարավոր հետևանքը որն է լինելու։ Էժան թուրքական ձեթն ու լոլիկը, մեր գյուղատնտեսության համատարած կոլապսը, անվտանգության մակարդակի կտրուկ նվազումը, հնարավոր բռնարարքները Հայաստանի տարբեր անկյուններում, թե Հայաստանի ժողովրդագրական պատկերի կտրուկ աղճատումը։ Այս ամենի համար Փաշինյանը մանդատ ստացել է, եւ եթե ոչ, ով պիտի բռնի նրա ձեռքը։ Որոշիր հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։